Կան մարդիկ, ովքեր ապրում են հայրենիքից հեռու, բայց հայրենիքով, իրենց հոգու, իրենց խղճի արդարության թևերով, հայրենակիցներին հասնելու, օգնելու գերագույն նպատակով։ Օվկիանոսից այն կողմ, հեռավոր Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ճակատագրի բերումով սքանչելի մի հայուհի է ապրում։ Իր բաժին հայրենիքին նա հեռվից չի նայում, իր բաժին հայրենիքն ամբողջ Հայաստանն է։ Մեր հավատի Սուրբ Վանքում մոմեր վարող մայրերը, որոնց զավակները պիտի ծնվեն ու ապրեն արժանավայել, շնացնեն մեր բոլորիս բաժին ավետյաց երկիր Հայաստան հայրենիքը։ Քյարոլան է ամերիկահայ բարերար տիկնոջ անունը, Քյարոլան Նաջարյան, այնքան երախտագիտությամբ, այնպես իրեն օգնող, այնպես ոգևորող ու քաջալերող, համբերատար ամուսնու Ջորջ Նաջարյանի հանդեպ սիրով ու հավատարմությամբ։ Պատահականություններ չեն լինում, երբեմն նույնիսկ պատահական ինչ-որ հանդիպում Աստծո կամոք դառնում է այնքան անհրաժեշտ, այնքան սպասված։ Քյարոլան Նաջարյանի հանդիպումը Երևանի պետական համալսարանի պրոֆեսոր Գուրգեն Մելիքյանի հետ եղել է 1998 թվականին երկրաշարժից հետո։ Բարերար տիկինը երկրաշարժից տուժածներին մեկ ինքնաթիռ շտապ բուժօգնություն, դեղորայք և այլ պարագաներ էր բերել։ Պրոֆեսորը նրան հարցրել էր. «Իսկ Ղարաբաղի համար ինչ եք բերել»։ Իմանալով ճշմարտությունը Ղարաբաղի մասին, եղեռնից մազապուրց հայի զավակը, դրանից հետո քանի ինքնաթիռ բեռներ դեպի Արցախ աշխարհ։ Արցախյան պարտադրված պատերազմի հաղթական ավարտից հետո 1995 թվականից Ստեփանակերտում Երևանի պետական համալսարանի պրոֆեսոր Գուրգեն Մելիքյանի մտահաղացմամբ և ամերիկահայ բարերարներ Քյարոլայն և Ջորջ Նաջարյանների նախաձեռնությամբ սկսեց գործել Արփեն ծննդաբեր մայրերի օգնության կենտրոնը, որը հետպատերազմյան ծանր իրականության մեջ հույս ու լույս էր ապագա մայրերի ու նրանց զավակների համար։ Կենտրոնը կոչվեց տիկին Քյարոլան Նաջարյանի մոր Արփենի անունով։ Ավելի քան 21 տարի Արփեն մայրը նորածին կենտրոնը աշխատում է։ Եվ ավելի քան այդ 21 տարվա մեջ ավելի քան 31,000 երեխա է ծնվել։ Ինչ մեծ կապիտալ է սա։ Հայրենիքի հզորացման մասին մտածելը։ Եվ միտքը անշուշտ ներողամիտ եղեք, խնդրում եմ, որ ասում եմ իմն է, որովհետև դա պատերազմի ժամանակ է հղացել։ Պատերազմ, որը պարտադրված էր մեզ, և մենք պետք է հաղթեինք այդ պատերազմը, այդ դժվարին օրերին, և համալսարանականները, և ես, և այո, Քյարոլան ու Ջորջ Նաջարյանները համոզված էին, որ մենք պետք է հաղթենք։ Գիտեք, որ ցամաքային որևէ կապ չկար Ղարաբաղի հետ, և մենք ուղղաթիռով էինք գնում մեր հայրենակիցներին տեսնելու։ Հերթական այցի ժամանակ ես նկուղում մի տիկնոջ մոտեցա, որպեսի օգնությունը տամ իրեն, զգաց, որ ես ինքս անհարմար եմ զգում, որտեղ օգնությունը շատ չնչին էր։ Ասաց, «Վատ մի զգա, եղբայր», ասաց, «Պատրոնս կռվում է, ամուսինս ֆիդայի է, երկու երեխաներ էին պեշից կախված,
այս երկուսը ֆիդայի են դառնալու, մի հատ էլ փորում ուսում եմ։ Ոչ, ի՞նչ խզոր կին է, գուցե այս տեսակն եմ ես բերել այստեղ, հասցրել պատմության այս դժվար արխավիրքների ժամանակ։ Թուրքական յաթաղանից, Մուշից, Վանից, Կարս Արդահանից, Խոյ ու այն թափից, Սիմն ու Սասունից, հրաշքով փրկված հայոց մայրեր։ Որքան նման են ձեր տարապանքները, որքան նման են ձեր ճակատագրերը, և որքան աննման են ձեր դուստրերը, և որքան սխրանքով ձեր սիրասուն զավակները։ Արփեն Մայր, որի անունն այնքան աստվածահաճո անմահացրել է Քյարոլան դուստրը, Արփեն ծննդաբեր մայրերի և նորածինների օգնության կենտրոն, որ արդեն շուրջ 25 տարի հնչում է 31 000 մանկանց երախտագետ մայրերի շուրթերով։ Այո, քառորդ դար, 25 տարիների մեջ Արփեն Մայր և նորածին օգնության կենտրոնով 31 000 մանուկ կյանքի անձնագիր է ստացել։ Նրանցից շատերն արդեն հայրենիքի զինվոր են։ Երախտագիտությամբ փաստենք, որ այսօր էլ շարունակվում է մեր հայրենակցուհի, ամերիկահայ բարերար Քյարոլան Նաջարյանի աստվածահաճո գթարատ վերաբերմունքը Հայաստան հայրենիքի, նրա մարդկանց, մայրերի հանդեպ, նրանց հոգսերն ու կարիքները թեթևացնելու առաքելությամբ։ Այն, ինչ պահեցիր, կորած է հավերժ, այն, ինչ տվեցիր, քոնն է հավիտյան։ Աստվածաշնչյան այս իմաստնությունը հաճախ է կրկնում պրոֆեսոր Գուրգեն Մելիքյանը, բայց ամեն անգամ ճշմարտությունն այդ նորովի է բախում մեր խղճի դռները։ Քյարոլան Նաջարյանի մոր տիկին Արփենի ընտանիքն այն եզակիներից էր, որին հաջողվել էր փրկվել թուրքական յաթաղանից։ Յաթաղան, որի հիշողությունները ոչ քամին էր իզորուցրելու, ոչ էլ անձրևը լվանալու, հետո պիտի գրեր դուստրը Քյարոլանը։ Բույն հյուսեցին հեռավոր Ամերիկայում, և հայրենիքի հանդեպ անմար սերն ու կարոտն էր, որ Նաջարյանների ընտանիքին բերում էր Հայաստան ամենածանր դժվար օրերին, որ իրենց բարի կամքով ու կամեցողությամբ խղճի դռներն են մշտապես բացել ու ձեռք մեկնել թե աղետաբեր երկրաշարժի, որ Հայաստան հայրենիքի 1/3 ավերակեց, թե արցախյան ազատամարտի ամենաթեժ պահերին, երբ կանանց ու երեխաների կյանքը պատսպարվել էր նկուղներում, իսկ տղամարդկանց քարից էլ պինդ, քարեղեն ոգու սխրանքի թրիչքից փշրվում էին նենք թշնամու վախկոտ ուսերն ու դավոտ հույսերը։ Արցախ, Կովկասի Սպարտա, ահա քեզ ծնող մայրը, ահա քեզ հայ կնոջ կերպարն իր ողջ շքեղությամբ։ Քյարոլին բժիշկ լինելով և մեծ հայրենասեր ինքն էլ, ամուսինն էլ այդ կենտրոնը հիմնեցին, որ իր մայրիկի անունով է կոչվում, Արփեն Մայր և նորացին կենտրոն։ Եվ դուք վկա եք եղել, տեսել եք այդ ընտանիքներին, որոնք ստանում են օգնություն, գեղեցիկ է այն, ինչ որ մաքուր է կատարվում, այն, ինչ որ սրբություն է ստանում մեջ, գեղեցիկ է, երբ քո գործընկերներն են այդպիսը, այդպես ապրում։ Բժիշկ, մոմի նման այրվելով ուրիշին լույս տալու համար, ուրիշին հույս տալու համար, էներգրի կարոտ Արփեն մոր հոգու լույսերն է առել իր մեջ Քյարոլան դուստրը, որ օվկիանոս կտրի ու հասցնի Ղարաբաղ,
հույսի շողեր վարի սահմանամերձ գյուղերի օջախներում, որ խաղաղ ու պայծառ լինեն մայրաքաղաք Ստեփանակերտի գիշերները։ Բժշկագիտության դոկտոր Քյարոլան Նաջարյանը ծնված Նյու Յորքում, հիմնադիր նախագահն է Հայկական առողջապահական ընկերակցություն կամավոր կազմակերպության, որ մեծ քանակությամբ դեղորայք ու բժշկական սարքավորումներ է առաքել Հայաստան ու Բաշխել։ Բոստոնի համալսարանի բժշկական ֆակուլտետի շրջանավարտ Քյարոլան Նաջարյանը, որպես ներքին հիվանդություններ բուժող բժիշկ, աշխատել է Քեմբրիջ ու Օրթերթաունի շրջանում, եղել հիվանդանոցի տնօրենի բուժական հարցերով օգնական, Հարվարդի համալսարանի բժշկական ֆակուլտետում կլինիկական բժշկության հրահանգիչ։ Հայաստանում կատարած բարեգործության և բժշկական ծառայությունների համար արժանացել է բազմաթիվ պարգևների։ Քյարոլան Նաջարյանի «Կանչ հայրենի տնից» գիրքը Հայաստան և Ղարաբաղ այցելության յուրահատուկ շքեղ մի օրագիր է, արձանագրությունն այն խավար օրերի և նկարագրությունն է այն արիության, արժանապատվության, նաև հումորի, որով ապրեցին ու վերապրեցին հայերը։ Թողնելով Բոստոնի հարմարավետ իր կյանքը, մեծարգո ամերիկահայ բժիշկ տիկինը նվիրվել է ավերիչ երկրաշարժի, պատերազմի տարապանքներին ենթարկված հայ մարդկանց բուժական գործին, օգնություն հասցնելով Հայաստանին ու Ղարաբաղին։ Եվ օգնության կարոտ հեռավոր գյուղերն ու լեռնային շրջանները, որ մշտապես եղել են բարերարի ուշադրության կենտրոնում, նրա համար դարձել են հայրենի տուն։ Քյարոլան Նաջարյանը հոգու ու սրտի ցնծությամբ է արժևորում մարդու մեջ անգին բարությունը, հուզմունքով խոստովանում, թե ինչպես հայ մարդն ունեցած քիչը կիսել է իր հետ։ Եվ կուզենար, շատ կուզենար, որ ոչ մի կարոտ խեղճությունից չբխեր։ Անամը թունցա։ Դավիթ։ Դավիթ։ Տասնը իրեք կվարձիրան վերնա։ Ինգանց։ Ճիշտ եք եկել։ Հա։ Համեցեք։ Կներեք, որ Հանգստաց, բարև ձեզ, երեխաներ։ Մեր բազմազավակ ծնողներին առաջարկում, այո, 4-րդ երեխային։ Ես շնորհակալություն եմ հայտնում ամեն ինչի համար։ Երեք տղաներից հետո ունեցանք աղջիկ, մեր փոքրիկ Լիան։ Աշխատում եք դուք։ Այո, աշխատում եմ, հա, Արցախի Պարիպետականում, որպես գանձապահ։ Երջանիկ լինեն բոլոր երեխաները եւ անհոգ ապրեն։ Քանի որ հոգում եք դուք հղի կանաց կարիքները, որ լինեն առողջ ու կայտար նրանց ծնված բալիկները, ցանկանում եմ, որ դուք էլ լինեք մանկապես մաքուր, անարատ, ու թող ոչինչ չմաթագնի ձեր միտքն ու խիղճը անաղարտ։ Հինգ թոռնիկ ստեղ են, հետավեցյորդ կլնի, իրեք թոռնիկ աղջկաս երեխեքն են, մի հատ տղա էլ ունեմ, մի հատ երեխա ունեմ։
Երեք թորներս էլ երևի օգտվել, երրորդից արդեն օգտվել ենք այդ ընկերությունից, շատ գոհենք շատ։ Եվ ցանկանում ենք այդ մարդկանց առողջություն, երկար տարիների կյանք, որ միշտ լինեն մեր այս ջայլ ընտանիքների կողքին, օգնեն։ Ունեմ 5 երեխա, 5 տղա, ապագայի զինվորներ, Արամ, Վաչե, Արեն, Սուրեն և Վահե։ Մեր Սուրո Բալես ծնվել է 2016 թվականի ապրիլի 21-ին, այսինքն մեր քառորյա պատերազմի ժամանակ։ Ես իրանունը դրել եմ մեր ընկերոջ Սուրեն անունով, զոհված ընկերոջ անունով, որովհետև մեր երեխեքը պիտի մեր զոհվածների անունը պիտի միշտ հիշվի, պիտի շարունակվի։ Երևի մեր զոհվածների անունն էլ է հիշեցնում մեր բարերարներին։ Այս երկար տարիների ընթացքում Արփեն կենտրոնի աշխատանքները կազմակերպվել և իրականացվել են Արցախյան շարժման մասնակից Սարգիս Գալստյանի բարեխիղճ ու պատասխանատու նվիրումի շնորհիվ և հասանելի դարձել Արցախի բազմաթիվ կարիքավոր ընտանիքներին։ Սարգիս Գալստյանը ինձ հետ այդպես է աշխատել։ Նա այն ազնվորությունն է, երբ ավարտեց համալսարան ընկերազանց, մենք նրան ասպիրանտ էինք պահում։ Ասաց, այդ ինչ եք ասում, Պամելիքյան, իմ ծնունդավայրում, հայրենիքի այդ մասում պատերազմ, ու ես մնամ այստեղ ասպիրանտ, հետո դասախոս դառնամ, ես գնամ ճակատ, ու գնամ ճակատ։ Սա արդեն ամեն ինչ է։ Եվ որ մարդ այդպես է ապրում, նրան վստահի իր ամեն ինչ և հանգիստ եղիր։ Եվ ես իրոք Սարգսին վստահեցի ամեն ինչ, հիմա էլ Լիլիթն է, իր դուստրն է, ղեկավարում այդ կենտրոնը, և ես ուրախ եմ, որ մեր հիմնադրամը կարողանում է շարունակել այդ գործը։ Ուրեմն, որ սկսել ենք, մենք համենայն դպս ընդգրկել էինք ամբողջ Ղարաբաղը, առաջի ժամանակաշրջանը, և 2 տարի ամբողջ Ղարաբաղը ընդգրկել էինք, հետո ուրեմն միայն Հադրութը մնաց, որպես այդպես բան, հեռավոր շրջան, Ասկերանի շրջանը, Շուշիի շրջանը, Քաշաթաղի շրջանը, Ստեփանակերտը և Մարտակերտի շրջանը։ Հետո կամաց-կամաց հիմա այս պահի դրությամբ մենք Ստեփանակերտ քաղաքում ենք տալիս օգնությունը, Շուշիի շրջանում, Քաշաթաղի շրջանում և Ստեփանակերտի արվարձանները, այսինքն Ասկերանի շրջան են կամալ, որոնք մոտիկ գյուղեր են և գալիս են Ստեփանակերտում այդ օգնությունը ստանում են։ Քանի որ մենք աշխատում ենք Քաշաթաղի բազմազավակ ընտանիքների հիմնադրամի հետ և անմիջապես արդեն Արփեն կենտրոնը այդ հիմնադրամի այսպես մի մասնիկն է և այս օգնությունները կազմակերպվում են Քաշաթաղի բազմազավակ ընտանիքների հիմնադրամի ֆինանսական միջոցներով։ Եվ հետո մեր օգնությունները նախկինում տարբեր էր, որովհետև դեն ժամանակ պատերազմից հետո ավելի շատ կարիք կար այս օգնության, նախ և առաջ հղինները ծննդատուն չէին գնում, սա մի քայլ էր, որպեսի հղինները նորից բժշկի հսկողության տակ լինեն անընդհատ, և այս կապը կարծես թե հաստատվեց և այդ վերականգնվեց։ Այս գրանցամատյանները մեզ բերել է Քերոլ Այնաջարյանը 95 թվականին և հենց աշխատանքը, որ սկսել ենք, հենց այս մատյաններում, գրքերում մենք սկսել ենք գրանցել, ուրեմն հղի կանանց։ Առաջի գրքում գրանցված է 214 հղի կին, և այստեղ արդեն մյուս գրքում գրանցված են ուրեմն նորածինները, այստեղ գիրք 1 նորածին, որտեղ գրանցված են, արդեն երեխաներն են, ծննդյան թիվը 6, 12, 95 թիվ, և այսպես բոլորը
Սա 90-մեր առաջի աշխատանքն է եւ մենք այսպես շատ սրբությամբ պահում ենք միջև օրս ամբողջ այդ արխիվը, բոլոր նրանք, ովքեր այցելել են կենտրոն, օգնություն են ստացել բոլորի տվյալները հասցեներով, հեռախոսի համարներով, եթե ունեցել են, այն ժամանակ բջջային հեռախոս չկար եւ գրված է հիմնականում տան հեռախոսը, որ ունեցել են տվյալ անձինք։ Շնորհակալ եմ Քերոլայն Նաչարյանին, որ մեզ տրամադրել է այս գրանցամատյանները, որովհետև շատ սիրուն են եւ այսպես պահում ենք եւ շնորհակալ ենք, որ իրենք նախաձեռնել են այս գործը եւ արդեն 23 տարի է շարունակական բնույթով Արցախի հողի կանայք ստանում են աջակցություն։ Այսօր արդեն ծննդաբեր մայրերի օգնության կենտրոնն իր ուրույն տեղն է զբաղեցնում Արցախի իրականության մեջ, իր յուրահատուկ կարևոր գործունեությամբ եւ երկարակեցությամբ եւ հասարակության դեմոգրաֆիկ աճին նպաստող իր առաքելությամբ։ Ապագա մայրերը օգնություն են ստանում Ստեփանակերտի կենտրոնական փողոցներից մեկում տեղակայված բարեկարգ վերանորոգված գրասենյակում։ Արփեն ծննդաբեր մայրերի օգնության կենտրոնը ոչ միայն հագուստ ու սնունդ է տրամադրում, այլև համապատասխան դեղորայք եւ գրականություն։ Շատ անբացատրելի զգացմունքներ են, քանի որ այդ եւ երջանիկ է լինում, կան օրինակ մայրեր, որոնք գալիս են օրինակ 4-րդ երեխայից, որ գրանցում են 5-րդ, 6-րդ, այն շարունակաբար իրանց մոտ գալիս են, գրանցվում են մեր կենտրոնում։ Տենց որ տեսնում ես իրենց այդ 1 տարեկան, 2 տարեկան հետները երեխաներին, որ բերում են, անբացատրելի զգացմունքներ է, էլի շատ հաճելի է, որ կարողանում ենք օգնել, որ Արցախի բնակչությունը շատանա, էլի, եւ շատ ճնչին թեկուս գունե մասով կարողանում ենք հոգալ այդ ընտանիքների հոգսերը։ Հայ ժողովուրդը պետք է միասնական լինի։ Միասնական լինելու դեպքում անսասան է։ Եվ ճշնամին ինչքան էլ մինչև ատամները զինված լինի, չի կարող երբեք մատները իրարից հեռացնել։ Անկախ նրանից աշխարի որ ցալքերում էլ հայը ապրելիս լինի, հայը ապրում է հայորեն եւ ձգտում է օրհասական պահին հասնել հայրենիք, պաշտպանել հայրենիքը։ Եվ մենք հպարտանում ենք, որ իրոք ձեռք մեկնեցին աշխարհասփյուռ հայերը։ Հայրենասիրությունը մարմնավորված է Նաճարյանների ընտանիքում, եւ նրանք ապրում են ազգի համար, արարում են ազգի համար, հերու հերվից մտահոգված են հայրենիքի համար։ Դուք սատարեցիք Արցախի մայրերին այն օրհասական պահերին, մայրերի արյան միջոցով երեխաները ժառանգում են հայրենասիրությունը։ Ուրեմն Արփենը դա այն կազմակերպությունն է, որը խթանում է մեր մայրերին շատ երեխաներ ունենալու։ Եվ ինչու՞ չէ, նյութական օգնությունը Արցախում այսօր շատ կարևոր է, որովհետև մեր ժողովուրդը հպարտ ժողովուրդ է, չնայած պատերազմները տեսել, դառնություններ, սակայն ազգը պահելու համար անհրաժեշտ է շատ մանուկներ ունենալ։ Դրա համար մենք պարտավոր ենք Հայաստանին, մեր սփյուռքահայությանը և բոլոր այն մարդկանց, ովքեր կարողանում են աջակցել այս հարցում։ Ես ինքս երկու տղաների մայր եմ և
ապագա զինվորների մայր եմ և ուզում եմ շնորհակալությունս հայտնել, որ օգնել են մեր հայ մայրիկներին, որ մայր են դառնալու, այդ օգնությունը նրանք կարողացել տվել են մեր մայրիկներին, շատ շնորհակալություն և թող դա լինի շարունակական։ Մենք տեղափոխվել ենք Ղարաբաղ Բաքվից, ունեմ երկու երեխա, ես օգտվել եմ Ալպենից, շատ շնորհակալ եմ, միջև հիմա իմ երեխաներս պահում են այդտեղից ստացած խաղալիքները, շատ սիրում են ու հիշում են, թե ինչպես եք մենք մենակ որ գնացել եք, պապը տանը չի եղել, նրանք անընդհատ սպասում են մաման այսօր մեզ համար ինչ կբերի, շատ շնորհակալ ենք, որ մենք մենակ չենք զգում, մենք զգացել, որ ամբողջ հայությունը մեզ հետ է, մեզ օգնում է, ձերք է մեկնում մեզ։ Շնորհակալություն հայտնել Արփեն կենտրոնին, որին ուշադրության եմ արժանացել տարիներ առաջ։ Իմ տղաները Վարդան և Վիլեն Սարգսյանները սովորում են Երևանի ՕՀՄ պետական ուսումնարանում։ Վարդան և Վիլեն Սարգսյանները Հայաստանում և Արցախում գրավել են առաջին հորիզոնականը, Պարսկաստանում և Վրաստանում արժանացել են երկրորդ հորիզոնականը։ Ցանկանում եմ բոլոր մայրերին, որ նույն զգացմունքները ունենան, ինչ որ ես, ես շատ հպարտ եմ, որ հայ եմ, որ ծնվել եմ Ղարաբաղում, ուզում եմ, որ շարունակական լինի այսպիսի ուշադրությունները Արցախ աշխարհի համար։ Քերոլեն Աջարյանի հետ ծանոթ եմ 90-ական թվերից, միշտ առավոտը գալիս էինք, մնում էր մեր տանը, գիտեք, որ այս ժամանակները հացը պակաս էր, ջուրը պակաս էր, բայց Քերոլեն Աջարյանը չնայած այդ պայմաններին ինքը միշտ հաճախում էր Շուշի և մեր հիվանդանոցում ընդունելություն էին կազմակերպում, նաև դուրս էին գալիս շրջան, որ մեր գյուղերը հիվանդներին այնտեղ զննում էինք, դեղորայք էինք բաժանում։ Քերոլեն Աջարյանի մասին կարելի է շատ պատմել, շատ իր արածի մասին, թե մեր հիվանդանոցի համար, թե Լեռնային Ղարաբաղի համար, և ինքը շատ համեստ էր, միշտ չէր ընդունում, միշտ ասում էինք, դու միշտ այսքան բան ես անում, ասում էր, չեմ, սա իմ համեստ օգնությունն է մեր հայ ժողովրդին, սա իմ պարտականությունն է, որ ես պիտի անեմ։ Շատ-շատ մեծ գործեր է արել Քերոլեն Աջարյանը այս 30 տարիների ընթացքում, և դա ոչ միայն Արցախում, այլ նաև և Գյումրիում, և Երևանում։ Շատերը, ովքեր շփվել են Նաջարյանների հետ, Քերոլեն և Ջորջ Նաջարյանների հետ, մի գուցե գիտեն այդ ծրագրերի այն մասով, ինչ մասով, որ իրենք մասնակից են եղել։ Մեծ ծրագրերից մեկը Արփեն կենտրոնն էր Ստեփանակերտում, որը գիտեք 30 000-ից ավել երեխաների, մայրերի
օգնություն է ցույց տվել եւ ես կարող եմ չչափազանցացնել, ապա ասելով, որ շատ-շատ փոքրիկներ, երեխաներ ծնվել են Արցախում հենց այն պատճառով, որ կարող էին չծնվել, որ նրանց օգնել է Քերոլայն Նաջարյանը եւ նրա ղեկավարած այդ Արմինեն Հալտալայանը։ Սկսած Գյումրիի ծննդատանը օգնելուց եւ այնտեղ կայացած ծրագրերից, սկսած Նոր Մարաշի հրայրի հետ կապված հայտնի սրտային վիրաբույժի, սկսած նախկին Ղուկասյանի շրջանի հիվանդանոցում բժիշկներին օգնելուց, Քերոլայն Նաջարյանը որտեղ պետք է եղել ինքը հասել է։ Արցախը առանցին դրվագ է այդ ծրագրերի մեջ եւ Արցախում եւս Ստեփանակերտով չի սահմանափակվի։ Ես հիշում եմ վատ տարիներին այդ պատերազմական, որ գնում էինք Արցախ, եղել է մի քանի անգամ գնացել են Քերոլայնի հետ միասին ամբողջ ճանապարհին, սկսած Բերձորից եւ այլն, մտնել հիվանդանոցներ, նայել ինչ կարիք կա, ինչ է պետք սովորացնել, ինչ է պետք հագեցնել եւ այն, դա միայն Արփեն կենտրոնը չէ, բայց Արցախի համար երևի Արփեն կենտրոնը դա այն ադամանդն էր, այն ամենամեծ, ամենասիրուն ու ամենաանրաժեշտ բաններ, որ Քերոլայնը ստեղծեց եւ Արփենը իրեն մոր անունով է կոչվում, որը երևի ամենա ինչ ասեմ, անգնահատելի բաներ, որ արվեց Քերոլայն ու Ջորջ Նաջարյանների կողմից Արցախի համար։ Վերջին տասամյակում Արփեն կենտրոնն աշխատանքները կարողանում է շարունակել իր հայրենիքի, իր ժողովրդի նվիրյալ, արցախցիների մեծ բարեկամ ու բարերար, մարտական խաչի ասպետ, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանական բանակի գնդապետ, պրոֆեսոր Գուրգեն Մելիքյանի Քաշաթաղի բազմազավակ ընտանիքների հիմնադրամի աջակցության շնորհիվ եւ անգնահատելի անուրանալի դեր ունի Արցախի հազարավոր ընտանիքների կյանքում։ Գուրգեն Մելիքյանն ասում է. «Գիտեք, երբ ուսանողներից հետ ծառեր եմ տնկում, ես ուզում եմ աշխարհը գեղեցիկ դարձնել, ոչ թե սոսկ Հայաստանը կամ Ղարաբաղը. Երբ մարտնչում եմ Ղարաբաղի ժողովրդի իրավունքների համար, ես մարտնչում եմ բոլոր մարդկանց ազատ ապրելու իրավունքների համար. Երբ Ղարաբաղը վերջնականապես ազատագրվի, դա կլինի մարդկության մեծ հաղթանակը ընդդեմ անարդարության»։ Կա արդյոք միարժե չափ, որով կարելի լինի սահմանել նրա ինքնամոռաց նվիրումը հող հայրենիին, հումանիզմը, հասնելու, օգնելու գերագույն նպատակը, աներեր սկզբունքայնությունը, ամեն օր աչքերի առջև բացահայտվող խնդիրների օվկյան խորության մեջ արդարության թևերով թիավարելը, այն նավապետի նման, ով չի լքում իր նավը և ոչ մի փոթորիկի ժամանակ։ Տարիներ շարունակ Գուրգեն Մելիքյանի նվիրումը Արփեն կենտրոնի 31,000 մանկանց գնում միանում է Քաշաթաղի բազմազավակ հերոս մայրերի օրհնանքներին, 8, 11, 15 զավակներով, որ իրենց մյուրոնված ճակատն են պարզել հայրական համբույրին, որոնցից շատերն այսօր հայրենյաց պաշտպան զինվոր են հայոց սահմանին, գիշեր ու զոր ձյուն անձրևին, ձերքերի մեջ զենք նամուր սեղմած, Արսվենի խոժոր հայացքն ակնդետ քուր Արաքսյան տափաստանին։ Ղարաբաղ աշխարհ, քովանքերը, խաչքարերը,
որքան հիշողություններ ունեն առաստված վկայելու, պատմելու։ Ծիծեռնակավանք, որ խոնարհված էր 4-րդ դարից, շունչ ու հոգի առավ Քյարոլան և Ջորջ Նաջարյանների, նաև Հակոբ և Մարի Ալթիբարմակյանների մասնակի աջակցությամբ։ Եվ այսօր վեհաշուկ ծիծեռնակավանքում մեր մամիկների վառած մոմերը իրենց աղոթքներն ու օրհնանքները հայոց խաչի զորությամբ հասցնում են առաստված։ Սիրելի Քյարոլան և Ջորջ, իմ սիրելի բարեկամներ, այս խաչքարը դրված է ձեր մեծագործությունների համար, որ դուք այրեցիք Հայաստան և Արցախ աշխարում։ Ձեր գործը հրաշք է, Աստված ձեր տանը պահապան լինի, դուք մեծագործություններով եք հարուստ, այն 31,000 երեխան, որ ծնվել է Արցախում, դա է ամենամեծ գործը, որ արել եք, և 4-րդ տարի այս հրաշք հուշարձանը, ծիծեռնավանքը, այս երանավ բազիլիկը, որ եզակի է Հայաստանում, շնորհակալություն ձեզ, շնորհակալություն ձեր գործերի համար, շնորհակալություն այս հրաշք վանքը մեր ժողովրդին, Հայաստանին նվիրաբերելու համար, շնորհակալ եմ։ Ու քանի տասնյակ անգամ Քարոլան Նաջարյանի հետ կամ թե մենակ կտրել անցել եք ռազմավարական նշանակության այս ճամփան, Հայաստանից հասել Ղարաբաղ, Երևանի լույսերը տարել, խառնել Ղարաբաղի հույսերին, բերդաքաղաք Շուշիի հառնումին։ Այսօր էլ ավելի շատ Ղարաբաղում եք, քան տանը, ու հաստատ ամեն անգամ ձեր սրտի սրտում, թե դուք, թե տիկին Քարոլանը շշնջում եք. Ղարաբաղը մորս կանչն է, ինձ է կանչում հույսով տրտում, Ղարաբաղը իմ կակաչն է, կարմիր, բայց սև ունի սրտում, սևը կանցնի, շուտով կասեմ, հայոց արևն ունի սրտում, կակաչի էլ սևն են ծրում, հայարծիվներ Հայաստանի։ Ու քանի անգամ Ստեփանակերտի այս կախարդական գիշերներում այս վառման լույս աստղերը ձեր սրտից պոկված հազար ու մի կարոտներով, երամներով երազների գգվում, համբուրում են հույս հավատի պահապան Աստծո խաչն այս փառահեղ ու աղոթում, որ նրա զորեղ զորությամբ անկոտրում, անսասան, հաղթական մնա հայոց ոգին։